Մայիսի 2-ին ոստիկանության Վաղաշապատի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տեղեկություն էին ստացել, որ 62 և 57 տարեկան երկու տղամարդ ապոյնի պահում և օգտագործում են թմրամիջոց։ Հիմնավոր կասկածանքով նախ ձերբակալվեց և իր Մերսեդեսով Հանդերս բաժին տեղափոխվեց 62-ամյա տղամարդը, այնուհետև ձերբակալվեց և բաժին տեղափոխվեց նաև 57-ամյա տղամարդը։ Անձնական խուզարկության 62-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվեց մարիխուանայի նման ող զանգված։ Նա հայտնեց, որ մեքենայում ունի նաև սպիտակ հեղուկով լցված ներարկիչներ, որոնք պատրաստ է ներկայացնել։ 57-ամյա տղամարդու մոտ էլ հայտնաբերվեցին մեթադոնի նման ող հեղուկով լցված ներարկիչ և երկու փաթեթ մարիխուանայի նման ող զանգվածով։ Տղամարդիկ ներկայացվել են Վաղաշապատի քնչական բաժին, իսկ Մերսեդեսը տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք։ Նմանատիպ մի տեղեկությունը Վաղաշապատի քրեական հետախույզներն իրացրին մայիսի 3-ին։ Վաղաշապատ քաղաքի Կոմիտասի հրապարակում Մաշալույս գյուղի բնակիչներ 46, 45 և 36 տարեկան 3 տղամարդիկ ապոյնի թմրանյութ պայելու և օգտագործելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվեցին և 45-ամյա տղամարդու ՎԱԶ-2107 մագնիսի մեքենայով Հանդերձ տեղափոխվեցին բաժին։ Անձնական խուզարկությամբ 46-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվեցին մեթամֆետամինի նման ող զանգված և մոխրացած հետքերով կաթուցիչ։ Տղամարդիկ ներկայացվել են Վաղաշապատի քնչական բաժին, մեքենան տեղափոխվեց բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։